հասարակական հավասարման մեթոդի մասին, որը որոշ դեպքերում կօգնի ավելի արդյունավետ լուծել մեր գծային ռեգրեսիայի խնդիրը։ Այսպիսով, ինչպես հիշում ենք, եթե թետայից կախված մեր ջետ կորստի ֆունկցիան փորձենք պատկերել, օրինակ մեր գծային ռեգրեսիայի դեպքում ունենք այսպիսի տեսք, և մենք ինչ ենք անում, սկսում ենք ինչ-որ կետից և իտերատիվ ինչ-որ քայլերի հետո հասնում ենք մեր մինիմումի կետին։ Իսկ նորմալ հավասարումը մեզ թույլ կտա գտնել թետա այս թետա կետը, մինիմում թետա կետը անալիտիկորեն, այսինքն մեկ քայլով։ Տեսնենք թե ինչպես։ Եկենք սկզբում խոսենք ինտուիցիայի մասին պարզ օրինակի վրա։ Եթե ունենք օրինակ թետան, որը սկալյար է, և ունենք հետևյալ ջ ֆունկցիան, կարակուսային ֆունկցիան, որը ասենք ունի հետևյալ տեսքը, ապա ոնց կարելի հաշվել այդ ֆունկցիայի մինիմումը, կարելի վերցնել ջ ֆունկցիայի պոտենցիալը ըստ թետայի, հաշվել դա ինչի է հավասար, հավասարացնել 0-ի, և եթե լուծենք այս հավասարումը, կտեսնենք, գտնենք մեր, այս հավասարումը, կգտնենք մեր թետան, որի դեպքում ջ-թետան հավասար է 0-ի, ջ-թետան ընդունում է իր մինիմալ արժեքը։ Ինտուիցիան հիմնված է նրա վրա, որ մինիմումի վրա պոտենցիալը հավասար է 0-ի, քանի որ հորիզոնական առանցքի հետ նա կազմում է 0 աստիճան, ապա տանգենսը կլինի հավասար 0-ի, հետևաբար կգտնենք այն թետան, որի դեպքում նա պոտենցիալը հավասար է 0-ի։ Հիմա ենթադրենք, ունենք մեր ջ թետան, թետան n + 1 չափանի վեկտորը, ապա ինչպես կարելի է լուծել այս խնդիրը, նույնպես կարող ենք վերցնել ջենս թետայի, որը հավասար է սրան, հաշվել մասնակի պոտենցիալները ըստ թետան, ըստ բոլոր թետաների, հավասարացնել 0-ի և լուծել։ Պաստորեն նույն տրամաբարությամբ կարող ենք հաշվել, գտնել այն թետաները, որի դեպքում մեր ջ ֆունկցիան ընդունում է իր մինիմալ արժեքը։ Եկեք նայենք մեր տան քնի գնահատման օրինակը, երբ որ m-ը հավասար է 4, ունենք 4 ուսուցման հավաքածու, սա, ինչպես հիշում ենք, x1 նշանակենք, սա x2, x3, x4, և սա y-ով նշանակենք, ապա կարող ենք ավելացնել մեր համար մի նոր x, 0, որ բոլորը մեկեր են, և հետո կարող ենք վերցնել, գրել մեր x մատրիցը, որը կլինի այ բոլորը այս թվերը վերցած մատրիցի մեջ, որը կլինի սա քանակներ, մեր ուսուցման հավաքածուի m հավասար է 4, m-ը, իսկ սա կլիներ, n-ը կլիներ մեր ցուցանիշների քանակ, n + 1 կիվրա մատրից, n-ը մեր դեպքում 4, այսինքն 5, 1, 2, 3, 4, 5 սյունի վրա մատրից է։ Եվ վերցնենք y-ը, գրենք, հավասար է այս վեկտորին։ Մեր տան գները։ Պարզվում է, որ եթե վերցնենք և գրենք մեր ջ թետա ֆունկցիան, մեր
որը ուզում ենք մինիմիզացնել, որը գիտենք, որ այս ձևով է ներկայացնում, կարելի է նաև վեկտորական ձևով այսպես ներկայացնել, որտեղ x-ը այս մատրիցն է, որտեղ թետան մեր փոփոխականն է եւ y-ը այս վեկտորն է։ Բարձրն է, որ եթե սկառակուսին բարձրացնենք, հաշվենք, թե ինչի հավասար ածանցյալը հաշվենք ըստ թետայի, հավասարացնենք 0-ի եւ գտնենք թետան, ապա պարզվում է, ես այստեղ չեմ ապացուցի, բայց պարզվում է, որ թետան հավասար կլինի, x տրանսպոզիցիա բազմապատկած x-ի հետ, հաշվել հակադարձը, բազմապատկել x-ի տրանսպոնացման հետ եւ բազմապատկել y-ով, որտեղ x-ը մեր այս մատրիցն է, որի հետ կատարում ենք մի քանի գործողություն, տրանսպոզիցիա, հետո բազմապատկում ենք տրանսպոզիցիա եղած մատրիցը իրանով, հակադարձ ենք հաշվում, հետո բազմապատկում ենք տրանսպոզիցիայով եւ բազմապատկում ենք այս y վեկտորով, պարզվում է, որ անալիտիկորեն, եթե այս գործողությունը կատարենք, միանգամից կիմանանք մեր թետան, որի դեպքում մեր կորստի ֆունկցիան ընդունում է մինիմալ արժեքը, այսինքն մինիմում թետա j թետայի։ Այս դեպքում պարզվում է, որ ցուցանիշները պետք չի մասշտաբավորել, ոնց որ անցանք նախորդ 10-ից մեկում, եւ որը պետք էր մեր գրադիենտի իջեցման ալգորիթմի ժամանակ։ Հիմա փաստորեն իմացանք երկու մեթոդ, թե ոնց կարելի է գտնել մեր մինիմումը, մեկը գրադիենտի իջեցումներ, մեկն է նորմալ հավասարումը, որ նոր անցանք։ Հիմա որ դեպքում որը օգտագործել, որն է առավելությունները ու թերությունները, եկեք նայենք։ Ահա, պարզվում է, որ գրադիենտի իջեցման, ինչպես հիշում ենք, գրադիենտի իջեցման ժամանակ պետք է ընտրենք ալֆան, եւ ալֆայի ընտրությունը կարող էր այդքան էլ հեշտ չլինել։ Նորմալ հավասարման ժամանակ ալֆա ընտրել պետք չէ։ Գրադիենտի իջեցումը դա իտերատիվ ալգորիթմ է, այսինքն պետք է կատարել բազմաթիվ քայլեր եւ արդյունքում մոտենալ մեր լուծմանը։ Իսկ նորմալ հավասարումը դա անալիտիկորեն հավասարում է, որ պետք է լուծել։ Գրադիենտի իջեցման ժամանակ կարող է մեր ցուցանիշների մասշտաբավորում պահանջվել, իսկ նորմալ հավասարման ժամանակ դա չի պահանջվում։ Գրադիենտի իջեցումը, ահա այստեղ կարևոր հանգամանք է, գրադիենտի իջեցումը լավ է աշխատում մեծ էներգիայի ժամանակ, եթե մեր ցուցանիշները շատ են, ապա գրադիենտի իջեցումը լավ է աշխատում։ Իսկ նորմալ հավասարումը, եթե n-երը մեծ են, ապա մեզ x տրանսպոնացված x-ը տալիս է n-ը n-ի վրա մատրիցա, եւ դրա հակադարձը հաշվել է, դա խորանարդային բարդության խնդիր է, որը մեծ n-երի դեպքում կարող է ժամանակատար եւ մեծ ռեսուրսներ պահանջել։ Այսպիսով, եթե մեր n-երը մեծ չեն, ապա որպես կանոն կարող ենք օգտագործել նորմալ հավասարումը, մեծ n-երի դեպքում գրադիենտի իջեցումը։ Հա, մեկ էլ ասենք, որ այստեղ նորմալ հավասարումը աշխատում է գծային ռեգրեսիայի ժամանակ, եթե արդեն հետագայում անցնենք ավելի բարդ մեխանիկական ուսուցման ալգորիթմներ, կտեսնենք, որ այն կիրառելի չէ, այն կիրառելի միայն գծային ռեգրեսիայի ժամանակ։ Իսկ գրադիենտի իջեցումը ավելի ընդհանուր ալգորիթմ է, մեթոդ է, որը կօգտագործենք նաև հետագա մեխանիկական ուսուցման
ալգորիթմների ժամանակ։ Այսքանը։